Բարի երեկո, եթերում օր լրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Արցախի եւ Գերմանիայի քաղաքական ուժերի միջև կապերի հաստատման ու խորացման ուղղությամբ հերթական քայլը։ Մեր երկրում է D-Link-ի հեկուսակցության պատվիրակությունը։ Հակամարտության կարգավորմանը տարածաշրջանային զարգացումներին եւ ներհայկական գործընթացներին վերաբերող հարցեր նախագահական նստավարում Բակո Սահակյանն ընդունել է Հրանտ Մարգարյանին։ Պատերազմից խուսափելու ամենալավ ձևը պատերազմին պատրաստ լինելն է։ Ում եւ ինչ արտոնություն տրվեց, կառավարությունը փոփոխություն է կատարել հիփոթեքային վարկավորման արտոնյալ պայմաններով բնակարան ձեռք բերելու, կառուցելու, վերանորոգելու վերաբերյալ գործող կարգի մեջ։ Հացահատիկներին սպառնացող հիմնական վտանգը հրդեհն է, ինչ փուլում են հակահրդեհային անվտանգության միջոցառումները։ Որքանով են հավաստի բնակչության շրջանում գնաճի մասին խոսակցությունները, դիտանցումներ մայրաքաղաքի առևտրային օբյեկտներում։ Թանգարանների միջազգային օրն Արցախում օգտագործում են վերհանելու ազգայինը, օրվա մշակութային շերտը հարուստ ու բազմերանգ էր։ Լվովից Արցախ 4 ոսկե եւ 1 արծաթե մեդալ, քունգֆուի արցախցի չեմպիոններն արդեն հայրենիքում են։ Մայիսի 17-ի լույս 18-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում իրադրությունը համեմատաբար հանգիստ է եղել։ Հակառակորդի կողմից կրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտվել է հիմնականում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից։ Միայն հյուսիսարևելյան Մարտակերտի ուղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև 60 մմ-անոց ականանետ 3 արկ և ձեռքի հակատանկային նռնականետ 2 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը պահպանել են կրակի դադարեցման պայմանավորվածությունը և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Արցախի հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն վաղը ԵԱՀ կառակելությունը Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկումը անցկացնելու Մարտակերտի արևելյան ուղությամբ։ ԼՂՀ պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացնելու են ԵԱՀ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Գրասինյակի աշխատակից Պետեր Սվեդբերգը Շվեդիայից եւ անձնական օգնական Սայմոն Թիլերը Մեծ Բրիտանիայից, ինչպես նաեւ ԵԱՀ բարձր մակարդակի պլանավորման խմբի ներկայացուցիչ գնդապետ Անդրեյ Բարաշկինը Ռուսաստանից։ ԼՂՀ իշխանությունները պատրաստակամություն են հայտնել աջակցել դիտարկման անցկացմանը եւ ապահովել ԵԱՀԿ առաքելության անդամների անվտանգությունը։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերը ողջունել է միջնորդ երկրներ՝ Ռուսաստանի, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի նախաձեռնությունը մայիսի 16-ին Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումը կազմակերպելու հարցում։ Ուրախալի է երկու նախագահների ստանձնած հանձնառությունը հրադադարի պահպանման եւ հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ, ինչպես նաեւ հունիսին բանակցությունների նոր փուլ ունենալու իրենց պատրաստակամությունը։ Գերմանիան, որպես ԵԱՀԿ նախագահող երկիր, լի է վճռականությամբ օժանդակելու համանախագահների աշխատանքին։ Մենք ակտիվորեն կաջակցենք հետաքննության մեխանիզմների ներդրման ջանքերին, նաեւ կաշխատենք իմ անձնական ներկայացուցչի դեսպան Անդրեյ Կասպշիկի թիմի ընդլայնման ուղղությամբ։ Ապրիլյան էսկալացիան բոլորիս հիշեցնում է, որ ներկայադրությամբ անհրաժեշտ է մշտապես ջանքեր գործադրել փակուղուց դուրս գալու համար։ Հրադադարի ռեժիմի ամրապնդումը առաջնահերթություն է, նաև ոչ պակաս կարևորություն ունի համապարփակ կարգավորման բանակցությունների համար բարենպաստ պայմանների ստեղծումը, նշել է ԵԱՀԿ գործող նախագահը։ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումը դրական էր եւ քայլ ճիշտ ուղությամբ։ Այս մասին ասել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Ջոն Քերբին չպազուրույցի ժամանակ։ Նա հավելել է, որ այժմ բոլորը պետք է կատարեն այն ամենը, ինչի վերաբերյալ հանձնառություն են ստանձնել։ Մեր կարծիքով նրանք դրսևորեցին ստատուս քվոյից առաջ շարժվելու քաղաքական կամք։ Այսպիսով դա դրական հանդիպում էր եւ քայլ ճիշտ ուղությամբ։ Այժմ բոլորը պետք է կատարեն այն ամենը, ինչի վերաբերյալ հանձնառություն են ստանձնել, ասել է Քերբին, հավելելով, որ ԱՄՆ-ն իր հերթին պատրաստ է օժանդակել կողմերին այդ ուղությամբ։ 24 տարի առաջ ազատագրվեց Բերձորը, կոտրվեց Արցախի շրջափակումը եւ ցամաքային կապ հաստատվեց Հայաստանի Հանրապետության հետ։ Մինչ այդ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը գտնվում էր տնտեսական շրջափակման մեջ։ Դադարեցված էր գազի եւ էլեկտրաէներգիայի մատակարարումը։ Չնայած դեռ արժևում ծանր մարտեր էին, բայց կարելի ասել, որ Շուշիից ու Բերձորից հետո սկսվեց Արցախյան գոյամարտի մեր հաղթարշավը։ Բերձորի ազատագրմանը նվիրված միջոցառումները շրջկենտրոնում տարեստարի հագեցած են դառնում։ Անփոփոխ է մնում մեկնարկը, այն սկսվում է քաղաքի հուշահամալիրից։ Նախ Կի Թուրքիա մատուցվում Բերձորի եւ Շորջանի ազատագրման համար նահատակված հայրենիքի հիշատակի։ Քաշատացների համար մայիսի 18-ը դարձել է ամենասիրված տոնը։ Այն իր մեջ ոչ միայն ամփոփում է Բերձորի կամ Քաշատաղի ազատագրման, այլև կյանքի ճանապարհի բացման խորհուրդը։
Մեր երկրում է D-Link հեկուսակցության պատվիրակությունը Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բունդեսթագի պատգամավոր Ուլա Յելպկեի գլխավորությամբ։ Պատվիրակությանն այսօր ընդունել են նախագահ Բակո Սահակյանը, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Իսկ մինչ պաշտոնական հանդիպումները հյուրերն այցելել են Ստեփանակերտի հուշահամալիր և ծաղիկներ խոնարել զոհված ազատամարտիկների շիրմաքարերին, ինչպես նաև հայրենական մեծ պատերազմի ու ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձաններին։ Այդ մասին պատմող տեսանյութը մոնտաժվում է և կներկայացնենք պատրաստ լինելուն պես։ Շարունակում ենք թողարկումը։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր ստորագրել է ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին ԼՂՀ օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին ու պետական կենսաթոշակների մասին ԼՂՀ օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքները։ Հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Նույն աղբյուրի համաձայն նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է Հայ Հեղափոխական Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանին։ Հանդիպմանը, որի մասնակցում էր Հայ Հեղափոխական Դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Դավիթ Իշխանյանը, քննարկվել են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, տարածաշրջանային զարգացումներին և ներհայկական գործընթացներին վերաբերող մի շարք հարցեր։ Ղարաբաղյան պատերազմի, այս վերջին հանգրվանի պատերազմի մեջ այսօր երևում է մեղմացումներ, բայց դա մեզ չպետք է հանգստացնի, մենք մեկ անգամ ևս սթափվելու առիթ ունեցանք, պետք է հասկանանք, որ Հայաստան և Արցախ տնտեսությունը, կրթությունը, մշակույթը, հարաբերությունները ամեն ինչ պետք է կառուցվեն, կազմակերպվեն, պատերազմի վտանգը նկատի ունենալով, պատերազմից խուսափելու ամենալավ ձևը պատերազմին պատրաստ լինելն է, այս հասկացողությամբ։ Մենք պետք է կարողանանք հասկանալ, որ միայն այս ձևով է, որ զիջումը քաղաքականություն չենք դարձնի, զիջումի համար մթնոլորտ չենք ստեղծի մեր մեջ, որտեղ երբ մենք զիջումի համար մթնոլորտ ենք ստեղծում մեր մեջ, անընդհատ պատրաստվում ենք ավելի մեծ զիջումի։ Մենք պետք է հակառակը մտածենք, մենք պետք է հաղթենք, մենք պետք է հաղթենք, եթե պետք է կռվելով, բայց ավելի լավը, որ մենք պատրաստ լինենք այնքան, որ չպարտավորվենք կռվենք։ ԼՂՀ կառավարությունը փոփոխություն է կատարել մի շարք սոցիալական խմբերի հիփոթեկային վարկավորման պարտոնյալ պայմաններով բնակարան ձեռք բերելու, կառուցելու, վերանորոգելու վերաբերյալ գործող կարգի մեջ։ Որոշումն ընդունվել է 3 տեղի ունեցած կառավարության նիստում։ Ում և ինչ արտոնություն տրվեց, պատմում է Լուսնե Ավանեսյանը։ Փոփոխություն կատարելով համապատասխան որոշման մեջ կառավարությունը հանձնարար վճարել ԼՂՀ-ն ժամկետ զինվորական հաշմանդամություն ունեցող 3-րդ խմբի հաշմանդամների, փախստականի կարգավիճակ ունեցող շահառուների բնակարան բնակելի տուն ձեռք բերելու նպատակով կնքած գործարքի արժեքի, այսինքն ստացած հիփոթեկային վարկի միջև 20%-ային կետի չափով կնխավճարը։ Նախկինում այդ գումարը տրամադրվում էր վերադարձման պայմանով, հիմա կտրամադրվի անհատույց։ Նույն կատեգորիայի քաղաքացիների նախկինում վերցրած հիփոթեկային վարկի տոկոսները արդեն իսկ ֆինանսավոր որվում են սոցիալական ծրագրերի հիմնադրամի կողմից, կանխավճարի վերադարձի արտոնությունը տարածվելու է ապագա պայմանագրերի վրա։ Նախկինում տրվածները ոչ, որ պահին կնքվում է երրակողմ պայմանագիր, այդ պահից էլ սկսում է փոխհատուցումը։ Որոշումն ընդունվեց, բայց լիազոր մարմինը նույն կարգավիճակն ունեցող բոլոր քաղաքացիների համար ավելի արդարացի պայմաններ ապահովելու համար շարունակելու է ուսումնասիրությունները և նոր առաջարկներ է ներկայացնելու։ Կառավարությունը լրացումներ և փոփոխություններ կատարեց նաև պետական կենսաթոշակների մասին ԼՂՀ օրենքի կիրարկումն ապահովելու մասին գործող որոշման մեջ, մասնավորապես սահմանելով, որ աշխատանքային կենսաթոշակները կվերահաշվարկվեն աշխատանքային և զինվորական կենսաթոշակները հաշվարկելու համար սահմանված հիմնական կենսաթոշակների չափերը փոփոխելու դեպքում։ Մեկ այլ որոշմամբ հստակեցվեցին մի շարք սոցիալական խմբերի շրջանակները, ցանկերը և սահմանվեցին նրանց տրվող պարգևավճարների նոր չափեր, նրանց վճարման հանգամանքները։ Բարձրացնել հետևյալ կատեգորիաների անձանց տրվող ամենամյա պարգևավճարի չափերը։ Հայրենական մեծ պատերազմում կամ այլ պետություններում մարտական գործողությունների մասնակցելու հետևանքով կամ ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ծառայողների ընտանիքների անդամներին 31,000 դրամ, գործող 17,000 դրամի փոխարեն։ Զինվորական կենսաթոշակ ստացող հայրենական մեծ պատերազմի մասնակիցներին ու ԽՍՀՄ զինված ուժերի կազմում այլ պետություններում մարտական գործողությունների մասնակիցներին 12,000 դրամ,
գործող 8000 դրամի փոխարեն։ Եվ երրորդը, աշխատանքային կամ սոցիալական կենսաթոշակ ստացող հայրենական մեծ պատերազմի մասնակիցներին ու ԽՍՀՄ զինված ուժերի կազմում այլ պետություններում մարտական գործողությունների մասնակիցներին 12000 դրամ գործող 5000 դրամի փոխարեն։ Սոցպաշտպանության բնագավառին վերաբերող հերթական որոշումը բխում էր ժամանակավոր անաշխատունակության մասին օրենքի պահանջներից, սահմանելով դրա կիրարկման կարգը։ Որոշումների մի փաթեթ վերաբերում էր հանրային հատվածում հաշվապահական հաշվառման վարման առանձնահատկություններին։ Մի քանի որոշումներով գերատեսչությունների միջև տվյալների փոխանակման կարգը հստակեցվեց։ Կառավարությունը հաստատեց վերարտադրողականության դոնորների, ինչպես նաև վերարտադրողականության դոնոր չհանդիսացող քաղաքացիների կողմից սեռաբջիջների տրամադրման, տրամադրված սեռաբջիջների ու սաղմի պահպանման կարգն ու պայմանները։ Հավանության արժանացավ ԼՂ Շուշի շրջանի մի շարք համայնքներում բազմամյա խոտաբույսերի մշակության 2016 թվականի ծրագիրը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Շուշի շրջանի մի շարք համայնքներում առաջնահերթ իրականացնել 50 հեկտարի չափով կերային բազմամյա խոտաբույսերի ցանք 2016 թվականի գարնանը եւ աշնան ընթացքում։ Գյուղատնտեսության ոլորտին վերաբերող մեկ այլ որոշմամբ նախատեսվեց, որ հողօգտագործողը պետք է վերադարձնի իրեն տրամադրված սերմի արժեքը, եթե տվյալ տարվա գարնանը եւ աշնանը մշակաբույսի տվյալ դեպքում կորընկանի ցանքս չի կատարել։ Կառավարության մեկ այլ որոշմամբ տրանսպորտային միջոցների հաշվառման մեծ պահանջարկ ունեցող համարանիշների չափորոշիչներին համապատասխանող համարանիշներում բացի գործող տարրերից կթույլատրվի օգտագործել նաև G և X տարրերը։ Պարզվում է, որ մոդայի համարների սիրահարները բավականին շատ են, և անցած տարվա ընթացքում դրանց վաճառքի արդյունքում պետական բյուջեը փոխանցվել 27 միլիոն դրամ։ Լուսինա Ավանեսյան, Մեր Ժամ Արտիրոսյան, օր։ Հանրապետության հացահատիկների արտերում հասունանում է բերքը, մայիսի վերջին հարավային թևում կսկսվի գարու բերքահավաքը։ Անկորուստ բերքահավաք կազմակերպելու ուղղությամբ շահագրգիռ մարմինների ու գազմակերպությունների կողմից նախապատրաստական աշխատանքները շարունակվում են։ Տեսանյութը ներկայացնում է ԼՂՀ արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը։ Հացահատիկներին սպառնացող հիմնական վտանգը հրդեհն է։ ԼՂ արտակարգ իրավիճակների պետական ծառայությունում հրավիրված խորհրդակցությունը նվիրված էր հակահրդային անվտանգության միջոցառումների ուղղությամբ ծառայության կողմից իրականացված աշխատանքների քննարկմանն ու անելիքներին։ Խորհրդակցությունը վարում էր արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն գնդապետ Արթուր Հարությունյանը։ Մասնակցում էին արտակարգ իրավիճակների պետական ծառայության կենտրոնական ապարատի ղեկավար կազմը, շրջանների փրկարարական ստորաբաժանումների պետերը, ծառայության պատասխանատու սպաներ։ Ծառայության տնօրենը մասնակիցներին ներկայացրեց անցած շաբաթ Հանրապետության հացահատիկայների արտեր կատարած շրջայցի մասին, որի նպատակն էր որոշել հրշեջ հենակետերի քանակն ու դրանց տեղակայման վայրերը։ Ելնելով նպատակահարմարությունից, այս տարի Հանրապետության հացահատիկայների դաշտերում կտեղակայվի 13 հենակետ նախորդ տարվա 22-ի փոխարեն։ Կնվազի հենակետերի քանակը, փոխարենը կավելանա հերթապահություն իրականացնող մարտական հաշվարկների թիվը։ Հերթապահությունը կիրականացվի կենտրոնացված յուրաքանչյուր հենակետում երկուական մարտական հաշվարկով։ Ինչպես նշեց ծառայության տնօրենը, այս տարի Հանրապետությունում հացահատիկայների տարածքները նախորդ տարվա համեմատ ավելացել են 10000 հեկտարով, ինչը լրացուցիչ ջանքեր կպահանջի անձնակազմից հրդեհների դեմ պայքարն արդյունավետ կազմակերպելու համար։ Փոխհամագործակցության շրջանակներում Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունն այս տարի էլ կաջակցի բերքահավաքին։ Պայմանավորվածության համաձայն 10 հրշեջ մեքենա կգործողվի Արցախ նախորդ տարվա 5-ի փոխարեն։ Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, Արթուր Հարությունյանը ներկաների հատուկ ուշադրությունը հրավիրեց նաև բերքահավաքի մասնակիցների անվտանգության հարցերը։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության շրջանային ստորաբաժանումների պետերը զեկուցեցին հակահարդային անվտանգության ուղղությամբ շրջաններում իրականացված աշխատանքների ու անելիքների վերաբերյալ, հանդես եկան առաջարկություններով։ Կատարված աշխատանքի մասին զեկուցեցին նաև ծառայության կենտրոնական ապարատի պատասխանատուները։ Լսելով զեկույցներն և իմի բերելով դրանք, արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենը համապատասխան հանձնարարականներ տվեց ներկաներին, պահանջելով բոլոր ջանքերը ներդնել առաջադրված խնդիրները պատշաճ իրականացնելու և անկորուստ բերքահավաք կազմակերպելու նպատակով։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին օր ծրագրի համար։ Հանրային ծառայությունները և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովը պարբերաբար դիտանցումներ է կատարում Ստեփանակերտի առևտրային օբյեկտներում։ Առաջին անհրաժեշտության ապրանքի մանրածաղ գների, ինչպես նաև անբարեխիղճ մրցակցության դեպքերի բացահայտման նպատակով։ Հերթական դիտանցման պատճառը բնակչության շրջանում գնաճի մասին խոսակցություններն են։
Հանրային ծառայությունների եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի եւ էկոնոմիկայի նախարարության կողմից ձևավորված 3 աշխատանքային խմբեր այսօր առավոտից մշտադիտարկում իրականացնող օբյեկտներից բացի դիտանցում են կատարել մայրաքաղաքի տարբեր առևտրային օբյեկտներում։ Աշխատանքային խմբերի ուշադրությունից դուրս չի մնալու մայրաքաղաքի եւ ոչ մի առևտրային օբյեկտ։ Հիշեցնենք, որ առաջին անհրաժեշտության ապրանքների գների վերջին ուսումնասիրությունը կատարվել է ընդամենը 2 օր առաջ, եւ հունվարի համեմատ գների պատկերը այսպիսին է. 72 ապրանքատեսակներից 35-ի մոտ նկատվել է գնի իջեցում, 17-ի մոտ գնաճ, 20 ապրանքատեսակների մասով գները մնացել են անփոփոխ։ Ապրիլ ամսվա համեմատ ապրանքատեսակներում գների նկատելի փոփոխություն տեղի չի ունեցել։ Մասնավորապես նվազել են բանջարեղեն, բրինձ, կարակ, պանիր, ձու, ձեթ, բենզին ապրանքատեսակների գները, հակառակը գնաճ է գրանցվել հնդկաձավար, ոսպ, օղի ապրանքատեսակներում։ Դիտանցումները իրականացում են վերջին ժամանակաշրջանում բնակության մոտ քննարկման թեմա դարձած գների բարձրացման հիման վրա։ Հանձնաժողովը տեղեկացնում է, որ դիտանցումները կրելու են պարբերական բնույթ, ցանկացած խախտման դեպքում տնտեսվարող սուբյեկտները կենթարկվեն պատասխանատվության իհարկե իրենց իրավասության շրջանակներում։ Ինչպես նաև տեղեկացնենք, որ հանձնաժողովում գործում է թեժգիծ, որի միջոցով բնակչությունը կարող է իրենց հուզող հարցերը կամ առաջարկությունները ներկայացնել։ Մայրաքաղաքի սննդի օբյեկտներում կատարված դիտացման արդյունքները կամփոփվեն և կհրապարակվեն շաբաթվա վերջում։ Նշենք նաև, որ հանձնաժողովի ներկայացուցիչները նման ուսումնասիրություններ կկատարեն նաև շրջկենտրոններում ու գյուղերում։ Գոհար Ուստամյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Մայիսի 18-ը թանգարանների միջազգային օրն է։ Տոնը նշում են աշխարհի ավելի քան 150 երկրներ, այդ թվում Հայաստանն ու Արցախը։ Օրն Արցախում նշանավորվեց ազգային արժեքների վերհանմամբ ու գնահատմամբ։ Ստեփանակերտի Շարլ Ազնավուրյան վամուշակույթի կենտրոնում այսօր բացվել է Տատի սնդուկը խորագրով ցուցահանդեսը։ Մայրաքաղաքի պատկերասրահում ներկայացվել է Նիկոլայ Օհանյանի «Թալիշ» գիրքը, վաստակավոր լրագրող Մաքսիմ Հովանեսյանի «Արցախապատում» շարքից։ Այնինչ վաղուց պատմություն է և պահպանվում է որպես մասունք նախնիներից։ Թանգարանների միջազգային օրը Ստեփանակերտի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի կենտրոնում բացվել է ցուցահանդես։ Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության ու Շուշի քաղաքի թանգարաններ կազմակերպության համատեղ նախաձեռնությունն է Տատի սնդուկը խորագրով միջոցառումը։ Կազմակերպիչներից Լուսինե Գասպարյանն ասում է, որ խորագիրն արդեն իսկ արտահայտում է միջոցառման առանձնահատկությունը։ Նմանատիպ միջոցառումները կրկին ու կրկին առիթ են արժևորելու մեր նախնիների առածն ու չարածը։ Այստեղ կոնկրետ ներկայացված են այնպիսի աշխատանքներ, որոնք մնացել են տատիկներից, պապիկներից, մնացել են մեր նախնիներից, եւ դրանք կարծում եմ բոլորի համար էլ սուրբ մասունքներ են։ Մենք հնարավորություն ենք ստեղծել, որպեսզի յուրաքանչյուրը, անկախ քաղաքացիներ, հնարավորություն ունեն մասնակցելու միջոցառմանը եւ ներկայացնելու իրենց տատիկներից մնացած տարբեր ձեռագործ աշխատանքներ։ Դրանք ժանյակներ են, ասեղնագործություններ են, գուլպաներ են, տան օգտագործող կահ-կարասի։ Ցուցահանդեսի առաջին այցելուների շարքում է մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարը։ Ցուցադրված իրերը նախարարությանը տրամադրել են մեր երկրի տարբեր բնակավայրերից։ Հադրութի շրջանի ցուցանմուշներում օրինակ 17-րդ դարի գորգ ունեն։ Սեփականատերը ժառանգել է նախնիներից, այն այստեղ է ժամանակավոր ցուցադրության համար միայն։ Մենք առաջարկեցինք իրենց վաճառքի համար, նրանք չընդունեցին այդ առաջարկը, նշելով, որ եթե վաճառեն, ուրեմն իրենց չի լինի այդ ամենը։ Նրանք մեծ հաճույքով բերեցին, բայց միայն այն ակնկալիքով, որ հետո պիտի հետ տանք իրենց, բայց կան ցանկացողներ շատ էին, որ իրենց գործերը ցուցադրվեին եւ իրենց տատերի ու պապերի աշխատանքները ոգևորված էին դրանով, որ պիտի ինչ որտեղ իրենց տատի կամ պապիկի ստեղծած կոժը, կոլան ներկայացվի, հաճույքով էին այդ ամենի հետ նկատմամբ։ Կրթության, գիտության և սպորտի փոխնախարար Արմեն Սարգսյանը ցուցադրությանը հետևում է առանձնակի ուշադրությամբ։ Ազգագրագետի համոզմամբ սա ընդամենը հայացք չէ պատմությանը։ Վերջին տարիներին նախարարության ջանքերով ավանդականը կրկին հանրահարճակվում է, և ցուցադրությունը նույնպես նման նպատակ ունի, նաև օրինակներ կան, որոշ կերակրատեսակներ հիմա երկրորդ կյանք են ապրում։ Ոչ միայն մենք այսօր հիշում ենք մեր նախկին ուտեստները, կերակրատեսակները, այլև դրանցից որոշները ոչ միայն, այսպես ասած, վերակենդանացրել եք, այլև ավելի լայն տարածում են գտնում, քան նախկինում։
օրինակ ժինգելով հացը, օրինակ կուրկուտը, օրինակ արցախյան գաթան, եւ պետք է ասել, որ այս նշանավոր տոնի օրը կազմակերպած այս ցուցահանդեսը ոչ միայն իր մեծ խորուրդ ունի, այլև միտված է այդ ավանդույթների մի մասը վերակենդանացնելու, այսինքն ոչ միայն պահպանելու պարզապես որպես հիշողություն, այլ դրանց նոր կյանք հաղորդելու։ Արցախը ոչ միայն չլուծված հակամարտությամբ, այլև մշակութային կյանքով է գրավիչ առաջատար լրատվամիջոցների համար։ Ստեփանակերտում Թանգարանների միջազգային օրը նաև իտալական Ռայ հեռուստաընկերության նկարահանող խումբն է լուսաբանում։ Հավանաբար արդեն եղել են հրետակոծված Թալիշում, որի մասին է պատմում երջանկահիշատակ Թալիշցի Նիկոլայ Օհանյանի Թալիշ գիրքը։ Այն այսօր ընթերցողի սեղանին է դրվել Մաքսիմ Հովանիսյանի նախաձեռնությամբ։ Վաստակավոր լրագրողի Արցախապատում շարքի 4-րդ գիրքն է։ Շնորհանդեսը տեղի ունեցել Ստեփանակերտի պատկերասրահում։ Թալիշը շատ խորհրդանշական գյուղ է եւ իր կենսագրության մեջ եւ դառը եւ ողբերգական եւ հերոսական դիմագծով միշտ աչքի ընկել։ Մենք երևի ճիշտ ենք վարվել, որ մնավանդ այս վերջին դեպքերից հետո Թալիշը ինքը վերափոխեց հայ ժողովրդի մտածողությունը դեպի իր գոյամարտը, զինվորի և հայրենիքի կապը, զինվորի և նրա հերոսական նկարագիրը, այս ամենայնպես պայծառ խորը արտացոլվեց վերջին դեպքերի հետ կապված, որ ավելին ասել, ավելին պատկերացնել դժվար է։ Գրքի ձեռագիր տարբերակը պահպանվել ու նպատակին է ծառայել հեղինակի զարմուհու Շուրա Օհանյանի շնորհիվ։ Ըստ մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարի, գրքի շնորհանդեսը նախատեսել էին ապրիլի 5-ին Թալիշում։ Միջոցառումը հետաձգվել էր ադրբեջանական ագրեսիայի պատճառով։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, Օր։ Ինչպես արդեն հայտնել ենք, Արցախում է D-Link-ի կուսակցության պատվիրակությունը Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բունդեսթագի պատգամավոր Ուլա Յելպկեի գլխավորությամբ։ Պատվիրակության այսօր ընդունել է նախագահ Բաքու Սահակյանը։ Հանդիպմանը քննարկվել են Արցախի և Գերմանիայի քաղաքական ուժերի միջև կապերի հաստատման ու խորացման առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյանը կարևորել է նման համագործակցությունն Արցախի համար, արժևորելով այն Գերմանիայի հետ բարեկամական կապերի ամրապնդման տեսանկյունից։ Իսկ մինչ այդ հյուրերը ԼՂՀ ազգային ժողովի նախագահի տեղակալ Արցախի Հանրապետություն Եվրախորհրդարան բարեկամական խմբի ղեկավար Վահրամ Բալայանի ուղեկցությամբ այցելել են Ստեփանակերտի հուշահամալիր և ծաղիկներ խոնարել զոհված ազատամարտիկների շիրմաքարերին, ինչպես նաև հայրենական մեծ պատերազմի ու ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձաններին։ Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բունդեսթագի պատգամավորները Արցախում են տեղում իրադրությանը ծանոթանալու և, ինչպես ասում են, առաջին ձեռքից տեղեկատվություն ստանալու համար։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությանը քաջածանոթ են, հարգում են ազգերի ինքնորոշման իրավունքը և գտնում են, որ խնդիրը միայն խաղաղ ճանապարհով պետք է լուծվի։ Գերմանիայում մեր խմբակցությունները առայժմ ընդամենը ուրախ են նրա համար, որ պատերազմական գործողությունները դադարեցվել են, այն դևիզով, որ ոչ պատերազմական գործողություններին, միայն խաղաղ ճանապարհներով հարցեր լուծում։ Եվ անդրադառնալ ես որպես ձախ կուսակցություն ներկայացուցիչ, մենք հատկապես կողմ ենք միայն խաղաղ ճանապարհով քննի լուսմանը, ոչ պատերազմական ցանկացած միջոցի, և եթե նույնիսկ բանը պիտի հասնի Արցախի ինքնորոշման ճանաչմանը, անկախության ճանաչմանը, ապա դա նույնպես մենք միայն տեսնում ենք խաղաղ ճանապարհով, երկխոսության ճանապարհով, քննարկելու ճանապարհով։ Ես չգիտեմ, թե Մերկելը ինչ է մտածում, բայց մենք այդպես ենք մտածում, այդպես ենք տեսնում հարցի լուծումը, և գուցե թե և իսկապես Գերմանիան կարողանա ինչ-որ ազդեցություն ունենալ այս հարցում։ Մենք կողմ ենք ազգերի ինքնորոշման իրավունքին, դա պետք է տեղի ունենա խաղաղ ճանապարհով, և մենք ձախերս գտնում ենք, որ բոլոր մարդիկ պետք է կարողանան ստեղծել մի միջավայր, որտեղ կարողանան մարդկային հարաբերություններ ստեղծել, այլ ոչ թե արհավիրքներ։ Մեզ համար անընդունելի են այն ռազմական հանցագործությունները, որ վերջերս տեղի ունեցան, դրանք կրում են իսլամական պետության ձեռագիրը։ Աշխարհին ևս մեկ պատերազմի օջախ պետք չէ, գտնում են գերմանացի խորհրդարանականները, ահա թե ինչու ամեն ջանքով պետք է բացառել հակամարտության կարգավորման ռազմական տարբերակը։ Ցավոք, Էրդողանի նման խառնակիչները այլ մոտեցում ունեն, ինչը դատապարտում է նաև ազգությամբ թուրք պատգամավորը։
Մենք իսկապես ցանկանում ենք, որ ճանաչվի Օսմանյան կայսրության կողմից իրականացված ցեղասպանությունը եւ հարգվի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Եթե 120 տարի առաջ Բեռլինի կոնգրեսում առաջ քաշված խնդիրները լուծում ստանային, այսօր խնդիրներ չէին ունենա։ Ղարաբաղյան հարցը միայն խաղաղ ճանապարհով պիտի լուծվի։ Ի վերջո, ով ուզում է անջատվել, պիտի կարողանա անջատվել։ Ցանկացած արճակատում պատմականորեն աճում է եւ ունի իր յուրահատկությունները։ Արցախը մեծամասամբ հայերով բնակեցված լինելով արհեստականորեն անջատվել է Հայաստանից եւ ճնշումների է ենթարկվել։ Դա պիտի դիտարկենք տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունների ենթատեքստում։ Գիտենք, որ Էրդողանը մեծ նկարտումներ ունի տարածաշրջանում եւ պատերազմ է հրահրում իր շահերին հետամուտ լինելով։ Ուլա Յելպկեն Բունդեսթագում հանդես եկել հայոց ցեղասպանության ճանաչման նախաձեռնությամբ։ Նրա կուսակիցները պաշտպանել են նախաձեռնությունը։ Շատերին դա դուր չի գա ցեղասպանության ճանաչումը Գերմանիայի կողմից, հատկապես բռնապետ Էրդողանին, որը հիմնական, այսպես ասած, պատերազմական լարերը ձգողն է տարածաշրջանում մեծ նկարտումներով, նաև հրահրողը եւ սադրողը շատ պատերազմական գործողությունների, բայց մենք լիահույս ենք, որ այդ ճանաչումը ի հեճուկս այդ ամենը, եթե իրականանա, ապա դա նոր ճանապարհ կհարթի, նոր ուրեմն կարծիքներ կձևավորի, նոր ճանապարհներ կբացի, որպեսզի ուրեմն գանք դեպի խնդրի խաղաղ լուծմանը նաև ճանաչման միջոցով Արցախի ինքնորոշումը։ Արցախի նախագահի հետ հանդիպմանը քննարկվել են նաև մեր երկրի եւ Գերմանիայի քաղաքական ուժերի միջև կապերի հաստատման ու խորացման առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյանը կարևորել է նման համագործակցությունն Արցախի համար, արժևորելով այն Գերմանիայի հետ բարեկամական կապերի ամրապնդման տեսանկյունից։ Մարինե Մկրչյան, Մհեր Մկրչյան, օր։ Եվրոպացի պատգամավորներին ընդունել է նաև ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Հանդիպմանը մասնակցում են ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահրամ Բալայանը եւ արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Արզիկ Մխիթարյանը։ Ողջունելով հյուրերին, խորհրդարանի ղեկավարը բարձր է գնահատել Գերմանիայից ժամանած պատգամավորների Արցախում հանդիպումներ ունենալու որոշումը եւ նշել, որ այդպիսի այցելությունները եւ մտքերի փոխանակումը հատկապես այս օրերին շատ կարեւոր են տարածաշրջանում կայունության ապահովման եւ խաղաղության հաստատման ուղիների որոնման տեսանկյունից։ Մեզ համար շատ կարեւոր է, որ Գերմանիայի քաղաքական մտածողության մեջ հավաստի տեղեկատվություն լինի Արցախի մասին, քանի որ Մինսկի խմբի անդամ եւ ԵԱՀԿ նախագահությունը ստանձնած երկիրն իրատեսական գնահատական պետք է ունենա վերջին իրադարձությունների մասին, ասել է Աշոտ Ղուլյանը։ Բունդեսթագի պատգամավոր Ուլա Յելպկեն երախտագիտություն հայտնելով ջերմ ընդունելության համար խոսել է հունիսի 2-ին Բունդեսթագում հայոց ցեղասպանության ճանաչման ուղված բանաձևի քննարկման մասին եւ հույս հայտնել, որ դրա ընդունումը կարող է ազդանշան լինել Ղարաբաղյան կարգավորման հարցում Գերմանիայում նոր տեսակետների եւ կողմնորոշումների ձևավորման համար։ Խորհրդարանականների խնդրանքով Աշոտ Ղուլյանն անդրադարձել է նաև ապրիլին Ադրբեջանի նախաձեռնած ագրեսիային, նշելով, որ այն նոր ցեղասպանություն իրականացնելու հերթական փորձ էր, որ կանխվել է Արցախի պաշտպանության բանակի կողմից։ Հանդիպման ընթացքում Համբուրգի խորհրդարանի պատգամավոր Մարտին Դոլցերը կարևորել է Թուրքիայի եւ Գերմանիայի ռազմական համագործակցության դեմ դաշնությունում սկիզբ առած շարժումը, նշելով, որ պատմական հիշողությունը պետք է դաս լինի նոր սխալներ թույլ չտալու համար։ Համբուրգի պատգամավոր ազգությամբ թուրք Հասան Բուրգուջողլուն Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի ճանաչումը հիմնավորված է գնահատել։ «Ես իմ պարտքն եմ համարում այդ խնդրի լուսաբանումն ու տեղեկատվության սփռումը», նշել է խորհրդանականը։ Այնուհետև կողմերը քննարկել են ներկայիս աշխարհակահաղական եւ տարածաշրջանային զարգացումներին վերաբերող հարցեր։ 4 ոսկե և 1 արծաթե մեդալ։ Կունգ-ֆուի Արցախի հավաքականի մարզիկները վերադարձել են Ուկրաինայի Լվով քաղաքում կայացած Եվրոպայի առաջնությունից։ 3 Շուշիի տանկ հուշարձանի մոտ կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասերյանի գլխավորությամբ մեր չեմպիոններին դիմավորեցին ընկերները, հարազատները և արցախցի մարզասերները։ Ինչպես արդեն հայտնել են, առաջնության ընթացքում Ադրբեջանի ներկայացուցիչները ծանր են տարել արցախցիների հաղթանակը ու մահակներով հարձակվել են նրանց վրա։ Միջադեպից հետո Ադրբեջանի հավաքականը իհարկե որակազրկվել է և դուրս մնացել մրցապահ Պայքարից։ Հայաստանի կունգ-ֆուի ֆեդերացիան արդեն բողոք է ներկայացրել Չինաստանում տեղակայված կունգ-ֆուի միջազգային ֆեդերացիային։ Արցախցի մարզիկներին դիմավորում են ինչպես հերոսների։ Կունգ-ֆուի մեր հավաքականը Եվրոպայի առաջնությանը մասնակցեց 5 հոգուց բաղկացած կազմով, արդյունքում 5-ն էլ հայրենիք վերադարձա մրցանակային բարձր հարթակներ նվաճած։ Մենք մասնակցել ենք 40 կիլոգրամից մինչև 70 կիլոգրամ քաշային կարգերում։ Ընդհանուր առումներով շատ լավ են հանդես եկել, բարձրացնելով մեր երրագույնը ամբողջ աշխարհում։ Իրենց քաշային կարգերում լավագույնս հանդես գալով ռինգում Դավիթ Կասումյանը, Հայկ Խաչյանը, Տիգրան Շաբոյանը եւ Արսեն Բաղարյանը Եվրոպայի առաջնությունից Արցախ են բերել մեկական ոսկե, իսկ Դավիթ Պետրոսյանն արծաթե մեդալ։
Հենց Դավթի հաղթանակի հետ էր կապված արդեն հայտնի սկանդալային միջադեպը, որը նախապես ծրագրել էին Ադրբեջանի հավաքականի ներկայացուցիչները։ Երրորդ ռաունդի վերջում մրցավարը ստոպ է տվել, քանի որ ադրբեջանցի մարզիկը չէր կարող մեր շարունակել։ Նրանց բալեշիկներին ձևավորեցին և ես մոտիկացա նրանց, ես էլ նույն կերպ պատասխանեցի իրանց ու այդտեղից սկսեց այդ ամեն ինչ։ Հուշուն մարդարվեստը փարոյական արժեք է, մարդը գոպտե առողջ մարմին, արթուն միտ, մագարտակը ստեղ մարզացեի մեջ, Ադրբեջանը ավրեց, բղձեց այդ կունգ-ֆուի փիլիսոփայությունը և ադոր համար դիսկավիտացիա, այսինքն ինքը զրկվեց, այլևս ոչ մեկ ձևով հիմա այս տարի չի մասնակցիր, բայց մենք պիտի աշխատենք, անանք մի հատ ձևով փոխ ներկայացնենք, որ երբեք այլևս Եվրոպայի այս կունգ-ֆուի մրցունյուր նա չկարողանա մասնակցել քոնի դարիներով։ Մեդալներից, գավաթներից, պատվոգրերից բացի մեր մարզիկները որպես ավար Արցախ են բերել նաև ադրբեջանական դրոշը, այն փոքել են իրենց վրա մահակներով հարձակված ադրբեջանցիներից։ Կարևորանը, որ մեր թիմը աչքի ընկավ այս ամեն եղածով իրենց փոքր թիվով, օրինակ ադրբեջան եղած էր 40 հոգիով, մերոնց թիղը Ղարաբաղից գիտեք 5-6 սա 9 հոգի ենք մենք, բայց մեդալների քանակով եւ մագարտակով մենք եղանք աչքի ընկնող պետությունը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կրթության, գիտության ու սպորտի նախարար Սլավա Ասրյանն է շնորհավորում չեմպիոններին։ Արցախցի այս մարզիկները միջազգային ասպարեզում հերթական անգամն են բարձր պահում հայկական երկու պետությունների պատիվը։ Սովորաբար սպորտում լինում են որպես մրցակիցներ, որպես հակառակորդներ, բայց երբ որ արդեն իրանք նկատում են ձեր մեջ որպես թշնամու, այդ ցավալին սա է։ Սպորտի բնագավառում չպիտի նման բան լինի, որովհետև սպորտը դա ազնիվ մրցապայքար է և միշտ հաղթում է ուժեղը, ճարպիկը։ Եվ դուք ցույց եք տվել, որ դուք ավելին եք, դուք գերազանցում եք բոլորին և այսօրվա պարկը, որ դուք կարողացել եք հասնել դրան, մեզ բոլորիս ոգևորում է։ Փոքրինչ հանգստից հետո մեր տղաները կրկին կասնեն մարզումներին, արջեում արդեն աշխարհի առաջնությունն է, իսկ նշաձողը դրել են առաջին հորիզոնականի վրա։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, խաղաղ գիշեր եմ մաղթում և մինչ նոր հանդիպում։Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, սպասվում են կարճատև անձրև և ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է կարկուտ, վարկյանում 2-ից 7, ամպրոպի ժամանակ 15-ից 20 մետր ուժգնությամբ, հարավ-արևմտյան անգամի, օդի ջերմաստիճանը գիշերը 10-ից 13, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։